Netargo Varçapet Hayastani Hanarapetutyan Baron Nikol Pashinyan, Netargo Nakhaga Artsakhi Hanarapetutyan Baron Bako Sahakyan, Netargo Norinteri Nakhaga Artsakhi Hanarapetutyan Baron Araik Harutyunyan, Netargo Yergorod Nakhaga Artsakhi Hanarapetutyan Baron Argadzi Gukasyan, Netargo Azgayin Zhogovi Nakhaga Hayastani Hanarapetutyan Baron Ararat Mirzoyan, Gerashnor Sırpazan Hayr, Hargeli Patgamavorner, Hürer, Tignak ve Baronay. Hamadzayin Artsakhi Hanarapetutyan Samanadrutyan, Aysor 2020 tavakani Mayısı 21-in hravirvel e Azgayin Zhogovi Hatuk Nist, Nvirvats Artsakhi Hanarapetutyan Nakhagayi Pashtoni Stanzmana. Հատուկ նիստի մասնակցում է 33 պատգամավոր։ Նիստն իրավասու է սկսել իր աշխատանքները։ Ազգային ժողովի հատուկ նիստի մասնակցում են Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի և կառավարության անդամները, Գերագույն դատարանի նախագահն ու վերաքնիչ և առաջին ազգային դատարանի նախագահները, Պաշտպանության բանակի բարձրագույն սպայակազմը, կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամները, Հանրապետական անկախ կառավարման մարմինների ու հանձնաժողովների ղեկավարները, Ստեփանակերտի քաղաքապետն ու շրջանային վարչակազմի ղեկավարները, Հայաստանի և Արցախի կուսակցությունների ներկայացուցիչներ ու հանրային գործիչներ, Հարգելի պատգամավորներ, տիգնայք և պարոնայք, Արցախի Հանրապետության Սահմանադրության համաձայն 2020 թվականի մարտի 31-ին առաջին անգամ մեր երկրում անց եկածվել Հանրապետության նախագահի և Ազգային ժողովի միաժամանակյա ընտրություններ։ Հանրապետության նախագահի ապրիլի 14-ի երկրորդ փուլի ընտրությունների արդյունքներով Արցախի Հանրապետության նախագահ է ընտրվել Արայիկ Վլադիմիր Հարությունյանը։ Արցախի Հանրապետության Սահմանադրության համաձայն Հանրապետության նախագահը պաշտոնը ստանձնում է օրենքով սահմանված կարգով Ազգային ժողովի առաջին նստաշրջանի բացման օրը հրավիրված հատուկ նիստում։ Ժողովրդին տրված երդմամբ, առաջնորդվելով Ազգային ժողովի կանոնակարգ օրենքով Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնի ստանձնմանը նվիրված Ազգային ժողովի հատուկ նիստը հայտարարում եմ բացված ներս բերել Արցախի Հանրապետության պետական դրոշը։ Ներս բերել Արցախի Հանրապետության Սահմանադրությունը և 17-րդ դարի ավետարանը։ Thank you.
Տիգնակ եւ պարոնայք, հանրապետության նախագահի պաշտոնը ստանձնելու եւ երթման համար հրավիրվում է Արցախի հանրապետության նորինտիր նախագահ Արայիկ Հարությունյանը, խնդրեմ պարոն նախագահ։ Ստանձնելով Արցախի հանրապետության նախագահի պաշտոնը երթվում եմ անվերապահորեն կատարել սահմանադրության պահանջները, հարգել մարդու և քաղաքացու իրավունքներն ու ազատությունները, ապահովել հանրապետության ինքնիշխանությունը, անկախությունը, տարածքային ամբողջականությունը և անվտանգությունը, իբարս Արցախի հանրապետության և ի բարօրություն Արցախի ժողովրդի։ Հարգելի ներկաներ, օրհնանքի խոսք ունի հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարգև արքիեպիսկոպոս Մարտիրոսյանը։ Մեծարգո պարոն վարչապետ Մայր Հայաստանի, մեծարգո պարոնայք նախագահներ Բակոս Սահակյան և Արկադի Ղուկասյան, մեծարգո ազգային ժողովի նախագահ պարոն Արարատ Միրզոյան, պարոն Խուլյան և մեծարգո նորընտիր նախագահ ազգային ժողովի պարոն Թոմասյան և ձերդ գերազանցություն նորընտիր նախագահ Արցախի հանրապետության և սիրելի հայրենակիցներ, գեներալներ, սպաներ։ Նախ ես իմ խոսքս ասեմ, հետո աղոթքով մենք միասին կորտենք մեր նորընտիր նախագահին։ Նախ կամենում եմ շնորհակալություն հայտնել Արցախի բոլոր իշխանավորներին, սկսած Լուսահակի Արտուր Մկրտչյանով, որոնք ամեն մեկը իր ուրույն լուման են ներդրել Արցախի հայրենաշինության ասպարեզում։ Շնորհակալ ենք իրենցից և վստահ եմ, որ նորընտիր նախագահն էլ ավելիով կավելացնի մեր գանձազարանի, այդ գանձարանի շտեվարանի վրա ևս իր շարքը, որով ավելի կամարապնդվենք և ավելի զորեղ կդառնանք։ Նախագահ կնշանակի նախ գահ, առաջին գահը, առաջինն է ժողովրդից, բուրգի վրա բազմողը։ Պողոս Առաքյալը ասում է, որ ամեն մի իշխանություն աստծուց է տրվում, ժողովուրդ, հնազանդ լերուկ իշխանությանը, այնպես չի տրվում իշխանություն։ Մեզ համար, մեր օրերում, մեր դարերում նախագահ նշանակում իշխան, իշխանած իշխան կամ թագավոր։ Ոսկե օրենք կա, եթե ժողովուրդը մեղքի մեջ ընկավ, նախագահ կամ թագավորը, որ ծնգի իջավ, աղոթեց ազգի համար, անպայման Աստված դա լսում է, բայց եթե առաջի դեմքը սխալվեց, ամբողջ ազգը ծնգի գա, մենք չգիտենք Աստված կների թե չէ։ Ահա թե ինչու առաջի դեմքի պատիվը մեծ է, պարտականությունը առավել ևս։ Ձեր այդ գերազանցություն, վստահ եմ, որ ձեր երկարամյա պետական այրի գիտելիքները և փորձը ամբողջովին ի սպաս կդնեք մեր հայրենիքը անսասան պահելու, ժողովրդին հույս և ոգի տալու։ Վստահ եմ, որ ամենածորդ կնվիրվեք, ինչպես 17 տարեկանում զենք ուսին դուք պաշտպանել եք մեր հայրենիքը, այսօր դուք շարունակելու եք նույն նվիրական վսեմ առաքելությունը ամենաբարձր դիրքից։ Մեր աղոթք ու մաղթանքն է, պարոն նախագահ, քաջաբարո ծառայեք, ուրախությամբ ծառայեք, արդարություն տարածեք, ազնվություն սերմանեք,
Համարապնդեք բարությունը, անվախորեն տարեք առաջ մեր ժողովուրդը արդարացնելով այս հերոսական մեր ժողովրդի բոլոր իղծերն ու երազանքները։ Միշտ ձեր կողքին ենք լինելու։ Մեր ազգը 5 տարով տվեց իր վստահությունը ձեզ եւ ձեր նոր թիմի հետ յուրահատուկ հույսեր է կապում։ Մաղթում եմ ձեզ կատարյալ հաջողություն հայրենաշինության ասպարեզում եւ ի վայելումն ազգիս հայոց։ Ձեզ բարի երդ, ինչպես ասում են, դեպի նորանոր բարի պտուղներ հանուն խաղաղության, անվտանգության եւ մեր ժողովրդի բարգավաճման։ Իսկ այս պահին խնդրեմ սիրելիներս, ինչպես ավանդությունն է, ոտքի կանգնենք, ես բարձրաձայն աղոթեմ, դուք սրտանց միացեք ինձ եւ ձեր եւ մեր բոլորիս աղոթքներով օրտենք մեր նորընտիր նախագահին, պարոն նախագահ, եկեք այստեղ, խնդրեմ ձեր աջ ձեռքը դրեք ավետարանի սամլության վրա։ Շնորհակալ եմ։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղեցիանուն քո, եկեսե արքայություն քո, եղեցին կամ քո, որպես երկինս հևերգրի, սաց մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիր զմեզի փորձություն, այլ փրկիազ մեզի չարե, զիքո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս հավիտենից ամեն։ Պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր պահյա, պահպանյա եւ օրհնյա, նորընտիր նախագահ Արցախի Հանրապետության ծառասո Արա Հարությունյանս, շնորհյա սմա, առողջություն հոգվո եւ մարմնո, կատարյալ հաջողություն, երկնային աջակցություն, իմաստություն, կառավարել արդարությամբ, ազնվությամբ եւ տանել ժողովրդս դեպի բարիս եւ լույս ապագան։ Ընթովանյավ սուրբ եւ պատվական խաչիկ քո խաղության, պայայը պահպանյազնա, սուրբ եւ պատվական խաչիկ քո խաղության, փրկյա եւ ազատիա, հերևելի եւ ադերիվութ շնամյաց, Եվ արժանավորյա գողությամբ փառավորից քեզ անդհոր Եսուր փոքույթ այժմ եւ միշտ եւ ավիտյանս հավիտենից ամեն օրդնյալ եղերուս ի շնորհացու փոքույն երթայս ի առողջություն ի հավատք եւ ի կատարյալ հաջողություն եւ Տեր Իսուս Քրիստոս եղեցի ընդ քեզ ընդ մեզ ընդ ամենի սյանսս ամեն Պարոն նախագահ, վստահ եմ, որ դուք ունենալու եք երկնային աջակցություն եւ սրբությամբ պահելու եք մեր հայոց նվիրական երամիությունը, Մայր Հայաստան, Սփյուռք եւ Արցախ։ Մենք ձեզ այս Քրիստոսի խաչով օրտնեցինք, որտեղ Սուրբ Դադո Արաքյալի մասունքներն են այստեղ։ Մեր Արցախի Արաքյալն է, եւ ես խնդրում եմ իր զորեղ բարեխոսությունը ձեզ եւ մեզ բոլորիս համար, Աստուած ձեզ պահապան։ Շնորհավոր եւ բարի պաշտոնամուտ։ Շնորհավորում եմ։ Հաջողություն։ Հարգելի պատգամավորներ, հարգելի հյուրեր, ելույթի համար հրավիրվում է Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը, խնդրեմ պարոն նախագահ։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, մեծարգո նախագահ պարոն Սահակյան, մեծարգո նախագահ պարոն Ղուկասյան, սրբազան հայր, ազգային ժողովի մեծարգո նախագահներ, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հարգելի ներկաներ, խորհրդանշական է, որ Արցախի Հանրապետության նախագահի բարձրագույն պաշտոնը ստանձնում եմ
պատմական Շուշիում, այն էլ հաղթական մայիս ամսին, երբ 28 տարի առաջ Արցախի ինքնապաշտպանական ջոկատների կազմում գրոհում էինք Շուշիի բաղձալի բարձունքը, ես եւ բոլոր մարտիկները մեծ երազանք ունեինք տեսնել Արցախը միացած Մայր Հայաստանին, ինչպես նաեւ ազատ օտար լծից, մահաբեր պատերազմից ու զրկանքներից. Այսինքն երազանք ունեինք տեսնել միացյալ եւ ազատ հայրենիք. Այդ երազանքի կերտման ընթացքը հեշտ չէր։ Հիշում եմ, թե ինչպես Շուշիի ազատագրման գործողության ժամանակ մեր մարտական ընկերներից Գրիգորին բոլորիցս առաջ գնալով հակառակորդի դիրքը ասել է. Ես հասցրել եմ ունենալ 4 զավակ, իսկ դուք դեռ երիտասարդ եք, ամուսնացած չեք։ Դրանից հետո վիրավորում ստացավ և հրաշքով փրկվեց։ Այդ ժամանակ ես հերթական անգամ հասկացա, թե որքան պարտական են Գրիգորիին ու նրա նման հազարավոր հայորդիներին, նրանց ծնված ու չծնված զավակներին, նրանց հերոսածին մայրերին ու հայրերին։ Ինքներս մեզ վստահելու և մեր սեփական ներուժին ապավիլենու շնորհիվ նվիրալների կյանքի ու ջանքի գնով, համայն հայության միակուր սատարումով մեզ հաջողվել է հասնել միացյալ ու ազատ հայրենիք ունենալու մեծ երազանքին և 28 տարի շարունակ պահպանել ու զարգացնել այն։ Այժմ նորանոր երազանքներ դնելու և հասնելու ժամանակն է, մեկը մյուսից մեծ ու անհավանական։ Այժմ ժամանակն է երազելու և գործելու ռազմական, տնտեսական ու քաղաքակրթական առումներով զորեղ հայրենիքի կերտման ուղղությամբ։ Այժմ ժամանակն է երազելու և գործելու ժողովրդի համար բարեկեցիկ ու արժանապատիվ կենսապայմաններ ապահովելու ուղղությամբ։ Ժամանակն է երազելու և գործելու մեծ հայրենադարձության իրականացման ուղղությամբ։ Այժմ ժամանակն է երազելու և գործելու Հայոց Միացյալ Հայրենիքի համամարտկային ու միջազգային դերակատարության ու պատասխանատվության շեշտակի բարձրացման ուղղությամբ։ Ժամանակն է անհավանական թվացող համազգային երազանքներ ունենալու և ինչ որ պահի գիտակցելու, որ մեր իրական հնարավորություններից անհամեմատ ավելի քիչ բան ենք երազել։ Երդվում եմ մեզ երազելու և գործելու հնարավորություն պարգևած հայորդիների հիշատակով, որ Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնում անելու եմ առավելագույնը իմ գործառույթների պատշաճ իրականացման և այս ու մի շարք այլ համազգային երազանքների կյանքի կոչմանը նպաստելու ուղղությամբ։ Սիրելի հայրենակիցներ, Արցախը Հայաստան է և վերջ։ Պատմական այս հանրահայտ աքսիոմի ակունքները դարեր ի վեր հարստացել են միայն սեփական հողում հայ մարդու արարման ձիրքով ու ջանքով։ Մեծ հայքի արցախյան հատվածում Մաշտոցի հիմնած առաջին դպրոցի և Սուրբ Գրիգորիեսի տարածած հավատի լույսով կրթվել և դաստիարակվել են հայոց սերունդները։ Պատահական չէ, որ Արցախը դարեր շարունակ եղել է հայ դպրության և հոգևոր նշանավոր կենտրոններից, իսկ վտանգի պահին անառիկ ամրոցներից մեկը, իր բնական ու մարդակերտ ամրություններով, իր մարդիկների քաջությամբ ու իշխանական տների հարենապաշտությամբ։ Իսկ ազգային պետության ճգնաժամերի ժամանակ արցախահայությունը դարեր շարունակ կարողացել է պահել ազգային իշխանապետությունը և իկնորույնությունը, վաճական բարեպաշտից ու առանշահիկներից մինչև խամսային մելիքություններ։ Ուստի արցախահայության հոգեկերտվածքում միշտ իր ուրույն տեղն է ունեցել ազգային ու պետական մտածողությունը։ 20-րդ դարեսկզբին հայոց ցեղասպանության արավիրքից հայ ազգը վերստին ուժ գտավ վերհառնելու դարավոր զրկանքներից հետո մեջքն ուղղելու և կրկին հաղթական մայիս ամսին հիմնելու ազգային պետականություն։ Նույնիսկ այդ ժամանակ նորից հարթ չէր հայության ճամփան ներառյալ Արցախում, որտեղ հատկապես
Շուշիի հայությունը առերեսվեց ցեղասպանության գործողությունների։ Արցախը խեղդվեց ու մասնատվեց նաև հետագա 70 տարիների ընթացքում խորհրդային Ադրբեջանի բռնաճնշումների ներքո։ 20-րդ դարավերջին մնում էր վերջին քայլը։ Հինավուրց հայկական Նախիջևանի օրինակով Արցախի ամբողջական ու վերջնական հայաթափումը։ Նոր ցեղասպանությունը կանխելու համար ոտքի կանգնեց արցախայությունը, թիկունքում ունենալով համայն հայության անվերապահ ու անմնացորդ աջակցությունը։ Արցախյան շարժումը համազգային զարթոնք էր։ Արցախյան շարժումը հայ տեր թոթափելու զոհի կերպարը և սեփական ձեռքով կերտելու սեփական ճակատագիրը։ Արցախյան շարժումը վճռական հաստատումներ առ այն, որ հայը այլևս վստահ է իր ոտքերի վրա և ապավինում է սեփական բազկին ու ոգուն։ Արցախյան շարժումը պայքար էր ազգային արժանապատվության և մարդու հիմնարար իրավունքների և ազատությունների պաշտպանության վեհ գործի համար։ Դա հազարավորների կյանքի գնով պայքար էր հանուն միլիոնավորների ազատ ու արժանապատիվ կյանքի իրավունքի։ Դա հայ ժողովրդի երբևէ ունեցած փառավոր հաղթական էջերից մեկն էր, որի լուսապսակը դարձավ Շուշի ազատագրման գործողությունները։ Եվ այդ ազատության ամենօրյա բերկրանքը մենք զգում ենք մայր հայրենիքի հետ անխախտ ու միասնական կերպով, սահմանները անառիկ պահող հայ զինվորներով, Սփյուռքի մեր քույրերի և եղբայրների հետ վերականգնված ամուր հարաբերություններով։ Դա ազատության և խաղաղության ուղերձն է, որ այսօր բոլորս համատեղ հայության ու աշխարհին ենք խղում մեր պատմական բերդաքաղաքից։ Իհարկե, ես հույս ունեմ, որ հաջորդ ազգային ժողովի արդեն իրական նիստը կկայանա Շուշիում, կա նման ցանկություն ազգային ժողովը տեղափոխել Շուշի, և մենք այդ առումով քայլեր կձեռնարկենք։ Պատվով ու հաղթանակով դուրս գալով մեզ պարտադրված հայրենական պատերազմից, պետականության կերտման ճանապարհին բարդ ու դժվարին մարտահրավերներ ենք հաղթահարել։ Այդ 26-ամյա ընթացքը պատերազմ էր, պատերազմից հետո այն պատերազմ էր պատերազմի բացառման նպատակով։ Հիմնահատակ քայքայված տնտեսության վերականգնումը, մթության, սովի ու ավերված ենթակառուցվածքների պայմաններում նոր պատերազմ է իրենից ներկայացնում, որը դեռևս չի ավարտվել ամբողջովին։ Սակայն մյուս կողմից նշանակալի են հաջողությունները, որոնց արձանագրման գործում ավելի քան մեկ տասնամյակ նախագահ Բակո Սահակյանի գլխավորությամբ ես էլ իմ համեստ ներդրումը բերելու հնարավորություն եմ ունեցել։ Պարոն նախագահ, թույլ տվեք իմ խորին երախտագիտությունը հայտնել ձեզ հայրենիքի մատուցած մեծ ծառայությունների ու հետևողական աշխատանքի ու ինձ այդ գործում տրված հնարավորության համար։ Այդ ժամանակահատվածը ես հիրավի համարում եմ Արցախի պատմության ամենածաղկուն շրջանը։ Անշուշտ շնորհակալ եմ նաև Արցախի պետականաշինության ու հաղթանակների կերտման գործում ամենափոքր ներդրումն իսկ ունեցած բոլոր պետական ու ազգային գործիչներին, բոլոր հայրենիքի անձանց ու կազմակերպություններին Արցախում, մայր հայրենիքում և Սփյուռքում։ Արցախը միշտ զգացել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ու իշխանությունների զորեղ սատարումը, ինչի համար ևս շնորհակալ ենք բոլորին։ Այդ համատեքստում կուզեի երախտագիտություն հայտնել նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ով կար ժամանակահատվածում Արցախի սոցիալ-տնտեսական զարգացման, նրա անվտանգության աշխարհի զգալի բարձրացման գործում ոչ միայն մեծ աշխատանք է կատարել, այլև պատրաստակամ է հետագա բոլոր ծրագրերում նշանակալի մասնակցություն ապահովելու հարցում։ Պարոն վարչապետ, ցանկանում եմ հավաստիացնել, որ Արցախն իր ամբողջ ներուժով սատար է մայր հայրենիքին, և ձեզ հետ համատեղ պատրաստ եմ կիսելու մեր միացյալ հայրենիքի առջև ծառացած հիմնախնդիրների լուծման ու մարտահրավերների դիմակայության բոլոր դժվարություններին։
Տիկնայք եւ պարոնայք, մարտի 31-ին ու ապրիլի 14-ին կայացած Արցախի Հանրապետության ժողովրդավարական ընտրություններում քաղաքացիները իրենց ազատ կամքն են արտահայտել, նախագահական վստահության քվե տալով ինձ, որը պարտավորեցնող քվե է ժողովրդի, մեր մեզ նախնիների եւ գալիք սերունդների առջև։ Այդ քվեն ոչ միայն վստահության դրսևորում է, այլ յուրահատուկ հանրահավաքն է ինձ եւ խորհրդարանական մանդատ ստացած բոլոր ուժերին, իրականացնելու ժողովրդի հույսերը եւ ապավինելու անվտանգ, բարեկեցիկ ու երջանիկ հայրենիքի ազատ ընթացքը դեպի ավելի ու ավելի լուսավոր ապագա, դեպի մեր երազած հայրենիքից էլ անդին։ Բոլորին հայտնի է մեր գալի գործնեության ծրագրային դրույթները։ Այդ պատճառով ավելորդ եմ համարում մանրամասնորեն անդրադառնալ դրանց, սակայն խիստ կարևոր է ընդգծել այն հիմնական սկզբունքները, որոնք իմ պատկերացմամբ պետք է ընկած լինեն մեր գործնեության հիմքում։ Առաջին սկզբունք. Մարդը բարձրագույն արժեք է, իսկ պետությունը բարձրագույն արժեքին ծառայող հաստատություն։ Ինչպես Արցախի Հանրապետության Սահմանադրության 3-րդ հոդվածն է ամրագրում, այո, մարդը բարձրագույն արժեք է եւ պետության գոյությունն էլ իմաստավորում է հենց մարդուն ծառայելով։ Չկա պետության որևէ սահմանադրական գործառույթ, որը նպատակաուղված չլինի իր քաղաքացիների այս կամ այն իրավունքի կամ ազատության երաշխավորմանը։ Ուստի, որպես Հանրապետության նախագահ, իմ պաշտոնավարումն էլ միտված է լինելու մարդուն եւ ժողովրդին անմնացորդ ծառայելուն, հիմնված մարդու անոտարելի արժանապատվության եւ իրավունքների ու ազատությունների հանդեպ հարգանքի վրա։ Երկրորդ սկզբունք. Հայոց Միացյալ Հայրենիքի անվտանգությունը, ինքնիշխանությունը, անկախությունը, տարածքային ամբողջականությունը եւ հայ ժողովրդի ազգային արժանապատվությունը ենթակա չէ որևէ վերապահման ու սակարկման։ Քանի որ Արցախի ու Հայաստանի հանրապետությունները մեկ միացյալ ազգային հայրենիքի անտրոհելի մասերն են, հետևաբար Արցախի բնակության գլխին կախված սուրը պետք է ընկալել որպես յաթաղան ողջ հայության ու նրա արժանապատվության գլխին։ Ուստի արցախահայության անվտանգությունը ողջ հայության անվտանգությունն է։ Արցախահայության արժանապատվությունը ողջ հայության արժանապատվությունն է։ Արցախահայության պայքարը ողջ հայության պայքարն է, իսկ արցախահայության հաջողությունը ողջ հայության հաջողությունն է։ Եվ մենք պատրաստ ենք անսասան կանգնելու որպես վահան ողջ հայության անվտանգության, արժանապատվության, պայքարի ու հաջողությունների հանդեպ սպառնալիքների դեմ։ Մենք ունենք համազգային կամք ու զորություն մեր գլխին կախված յաթաղանը դարձնելու բահ, գրիչ ու խաչ, իսկ անհրաժեշտության դեպքում նաև սուր։ Երրորդ սկզբունք. Իրավունքի գերակայությունը եւ օրենքի առջեւ բոլորի հավասարությունը պետության երաշխավորմանդ պետք է ուղենիշ լինի բոլոր ներհասարակական հարաբերություններում։ Իրավունքը գերակայ է բոլոր կարգավորումների ու հարաբերությունների հանդեպ։ Սակայն բոլորս պետք է գիտակցենք, որ իրավունքները կարող են արդյունավետորեն գործել համաչափության ու հավասարության պայմաններում։ Ուստի ժողովրդի եւ օրենքի առջեւ ոչ մի արտոնյալ անձ չպետք է լինի։ Արտոնությունները պետք է լինեն ոչ թե լրացուցիչ իրավունքների, այլ պարտականությունների աղբյուր։ Սկզբում 4-րդ. Ժողովրդավարական պետական կառավարումը այլ ընտրանք չունի։ Եվ հարկ է անընդհատ զարգացնել դրա գործառնական պայմանները, կառուցակարգներն ու արդյունավետությունը։ Ժողովրդավարությունը ենթադրում է ոչ միայն ազատ ու արդար ընտրությունների միջոցով հանրային իշխանությունների ձևավորում, այլև պետական կառավարման համակարգի գործնեության կոնկրետ որակների ապահովում, ինչպիսիք են օրինակ ներառականությունը, թափանցիկությունը,
հաշվետվողականությունը, ինչպես նաև կայացած քաղաքացիական հասարակությունը։ Սկզբունք 5-րդ. Սոցիալական պետության կառուցման դեշնանպատակը համընդհանուր բարեկեցության ու սոցիալական արդարության ապահովումն է։ Մենք պետք է բոլորի համար հավասար ու խթանող այնպիսի պայմաններ ապահովենք, որ աշխատունակ յուրաքանչյուր քաղաքացի իր աշխատանքով բարեկեցիկ ապրելու հնարավորություններ ունենա։ Դրան զուգահեռ անշուշտ պետությունը պարտավոր է իր հնարավորությունների ողջ ծավալով ուշադրության կենտրոնում պահել նաև սոցիալապես խոցերի խմբերին։ Սկզբունք 6-րդ. Համընդհանուր խնդիրները պետք է լուծում ստանան հավաքական ու ներդաշնակ աշխատանքով ու պատասխանատվությամբ, յուրաքանչյուրը իր կարողությունների, իր պարտավորությունների չափով։ Պետությունը ներդաշնակ կենդանի օրգանիզմ է, որտեղ յուրաքանչյուր մասնիկ ունի իր փոխարինելի տեղն ու գործառույթը։ Ուստի պետության համակարգն ու բարենպաստ պայմանների ստեղծմամբ յուրաքանչյուր ոք պետք է իր անհատական առավելագույն ջանքը ներդնի ոչ միայն սեփական, այլ նաև հանրային նշանակության հիմնախնդիրների լուծման գործում։ Պետությունը պետք է աշխատի յուրաքանչյուր քաղաքացու համար, իսկ յուրաքանչյուր քաղաքացի հանրային բարիք ստեղծի նաև բոլորի համար։ Մեր հավաքական ուժը շատ ավելի մեծ է, քան յուրաքանչյուրի սանհատական ուժի մեխանիկական հանրագումարը։ Սկզբունք 7-րդ. Մեր բոլոր հաջողությունների գլխավոր գրավականներից մեկը ներքին համերաշխությունն է։ Ոչ մի լավ ծրագիր, գաղափար կամ ցանկություն չի կարող հաջողություն ունենալ, եթե հանրապետության ներսում բացակայում է ներքին համերաշխությունն ու կայունությունը։ Եվ սա ամենևին չի նշանակում, որ մենք դեմ ենք բազմակարծությանը, քննադատությանը ու մրցակցությանը։ Մեր նպատակն է ունենալ հանդուրժողական, կառուցողական, առողջ և մրցակցային քաղաքական միջավայր, որտեղ հայրենիքի անվտանգությունն ու զարգացումը կդիտվեն որպես համընդհանուր խնդիրներ, որոնց կարելի է հասնել համերաշխության ու փոխարգանքի հիման վրա ձևավորված միջավայրում։ Սիրելի հայրենակիցներ, ես այլևս ոչ թե զուտ կուսակցության, այլ առաջնորդորեն պետության նախագահն եմ։ Դա նշանակում է, որ ես ազատ Արցախի յուրաքանչյուր քաղաքացու նախագահն եմ, համայն հայության արժանապատվությունն ու հպարտությունը մարմնավորող Արցախի նախագահն եմ, մեր համազգային մեծ ու անհավանական երազանքների կյանքի կոչման գլխավոր երաշխավորներից մեկն եմ։ Հետևաբար ես պատրաստ եմ ու պարտավոր եմ ստանձնել պատասխանատվություն բոլորի համար, պատասխանատվություն Արցախի Հանրապետության սահմանադրությամբ պետության գլխին վերապահված իրավասությունների պատշաճ կատարման համար։ Այդ ճանապարհին ես ակնկալում եմ կառուցողական ու համերաշխ աշխատանք բառացիորեն բոլորի հետ։ Կառուցողական ու համերաշխ աշխատանք համապետական ընտրություններին մասնակցած 12 կուսակցությունների ու կուսակցությունների դաշինքների, նախագահի մնացած 13 թեկնածուների, նրանց բոլոր ընտրողների, ընտրություններին չմասնակցած բոլոր քաղաքացիների և համայն հայության հետ։ Այս ամբիոնից ու այս պատմական պահին ես համերաշխության ու համագործակցության ձեռք եմ մեկնում անխտիր բոլոր հայրենակիցներիս, և այդ ձեռքը միշտ մնալու է մեկնած, քանի դեռ մենք կիսում ենք նույն հայրենիքը և նույն ազգային արժեքներն ու նպատակները։ Որպես Հանրապետության նախագահ ես այլևս չունեմ մրցակիցներ, ես այլևս չունեմ կուսակիցներ, ես այլևս չունեմ համակերներ, ես լոկ ունեմ սահմանադրական ու ազգային պարտավորություններ բոլորի առջև, ես ունեմ հավատամք, որ պարտավոր եմ չձախողել ու այս պատմական հնարավորությունն ու պատասխանատվությունը պատմական ժամանակահատվածում, ունեմ հավատամք, որ Շուշիի ողջ Արցախի ազատագրումը և հայոց պետականության վերականգնումը մեծ երազանքների իրագործում էր ավելի մեծ երազանքներին հասնելու նպատակով, ունեմ հավատամք,
որ պարտավոր եմ ուղիղ եւ պարզերես նայել հայոց մեծ նախնիների նախնիների ու հայրենիքի ազատագրման երթում ընկած մեր ընկերների շիրիմներին ունեմ հավատամք որ մեծապես նաեւ իմն է պարտավորությունը այնպես անելու որ մեր ընկած հայրենիքի զավակները ծնողները եւ մնացած հարազատները երբեւե արդարացիորեն չմտածեն թե զուր էր իրենց ամենաթանկ զողությունը հայրենիքին թե զուր էր իրենց անտանելի զրկանքները թե մենք դավաճանում ենք զովազների թափած սուրբ այրունը ոչ եւ երիցս ոչ Կուզեի խոսքս ավարտել մարդկային ազնվագույն գործողությունների քրիստոնեական եռամիասնությամբ մասնավորապես շնորհակալությամբ ներողությամբ եւ երդումով որոնք հիմնակարային նշանակություն ունեն այսպիսի պատասխանատու մեկնարկի համար շնորհակալ եմ հայոց բոլոր մեծ նախնիներին հայոց հայրենիքի արժեքների կերտման զարգացման պահպանման փոխանցման գործում դերակատարում ունեցած բոլոր անձանց երախտապարտ եմ իրենց կյանքով ու ջանքով քրտնինքով ու արյունով հայոց միացյալ պետականությունը վերականգնած պահպանող ու զարգացնող յուրաքանչյուր անձի զինծառայողից մինչև հողամշակ մանկավարժից մինչև հանրային ծառայող ներողություն եմ հայցում բոլորից Հայրենիքին ու ժողովրդին ծառայելու ընթացքում իմ բացթողումների ու սխալների իմ կողմից հարուցված հիասթափությունների համար։ Երդվում եմ մեր մեծ նախնիներով, հերոս հայրենիքի հիշատակով, գալիք սերունդներով ու համազգային զիազանքներով, որ Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնում անելու եմ առավելագույնը Իմ գործառույթների պատշաճ կերտման ուղղությամբ ուղենիշ վերցնելով Արցախի Հանրապետության սահմանադրությունը, նշված սկզբունքները, հայոց համազգային իղձերը եւ իմ խիղճը։ Հաճախակի ենք երդում տալիս, հաճախակի ենք երդում տվել։ Կան երդումներ, որ չենք մոռանում։ Ուզում եմ ես իմ երդման մասին այսօր ձեզ ներկայացնել, որը տվել եմ 88 թվականին, մարտի 13-ին, զոհված եղբորս։ Մեծ եղբայրս Արմենը այստեղ է, ծառայում էր սովետական բանակում։ Սամվելը, որը ինձ մեծ էր 3 տարով, սկսվեց շարժումը։ Եվ առաջին այդ օրը մարտի 13-ին, ներգություն փետրվարի 13-ին, դիմում է իր փոքր եղբորը։ Պատրաստ է զոհվելու հանուն հայրենիքի։ Ասացի այո, երկուսով երդվեցինք։ Նա կատարեց իր երդումը։ Իմ երդումս դեռ մնում է։ Կեցե հայոց փառապան ժողովուրդը։ Կեցե հայոց մեծ նախնիները, որ կերտեցին ու անվանդեցին մեզ սրբազան հայրենիք ու արժեքներ։ Կեցե Արցախի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը, Եվ հայոց փյուրքը կեցե հայոց գալիք սերունդները, որ ավերջ ապրելու են ազատ, անկախ, զորեղ, երջանիկ ու միացյալ Հայաստանում։ Ուզում եմ վերջում ասել. Արցախը Հայաստան է եւ վերջ։ Շնորհակալություն։ Մեծ արգո պարոն նախագահ, ազգային ժողովի եւ անձամբ իմ անունից շնորհավորում եմ ձեզ Արցախի Հանրապետության նախագահի բարձր պաշտոնում ընտրվելու եւ պաշտոնն ստանձնելու կապակցությամբ։ Մաղթում եմ ձեզ հաջողություններ իբարս մեր երկրի ու մեր ժողովրդի։ Պարոն նախագահ, ճանաչելով ձեզ ու քաջատեյակ լինելով ձեր անցած ուղին, խորապես համոզված եմ, որ ձեր առաջնորդությամբ գալիք տարիները
Արցախի համար դառնալու են համախմբման, ժողովրդավարական գործընթացների խորացման, երկրի սոցիալ-տնտեսական աննախադեպ զարգացման, անվտանգության ու պաշտպանունակության համարապնդման, զինված ուժերի մարտունակության շարունակական բարձրացման, ժողովրդին հուզող խնդիրների տրամաբանական լուսման տարիներ եւ ունենալու ենք բարեկեցիկ ապագա։ Աստված օրհնի Արցախը, Աստված օրհնի համայնայության երազանքների Հայաստանը։ Դուրս բերել Արցախի Հանրապետության սահմանադրությունը եւ 17-րդ դարի ավետարանը։ Դուրս բերել Արցախի Հանրապետության պետական դրոշը։ Դրոշակակետներ, աջ, դաջ։ Իմ հետևից քայլով, մարշ։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի հատուկ նիստը հայտարարում եմ փակված։ Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնամուտի հանդիսավոր արարողությունն ավարտված է։ Նախագահի բարձր պաշտոնը ստանձնեց Արայիկ Հարությունյանը։ Նա կլինի Արցախի 4-րդ ղեկավարը, ով երկիրը կկառավարի առաջիկա 5 տարիներին։ Արցախի Հանրապետության նախագահի երթևնակալության արարողությունը եթերում ձեզ ներկայացրեցին Անուշ Բաբայանը եւ Աշոտ Սարգսյանը։